Վարչապետ Նիկոլ Փաշինյանը աշխատանքային այցով Ֆրանսիայի Հանրապետությունում է։ Այսի շրջանակում վարչապետը հանդիպումներ կունենա Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի և վարչապետ Միշել Բարնիեի հետ։ Նիկոլ Փաշինյանը կմասնակցի նաև Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության հերթական գագաթնաժողովին։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը ևս Փարիզում է, որտեղ այսօր կմասնակցի Ֆրանկոֆոնիայի 45-րդ նախարարական համաժողովին։ Լոռու և Տավուշի մարզերի տուժած տնտեսվարողների շրջանակը և պատճառված վնասներն այս ընթացքում գույքագրվել են արտակարգ իրավիճակների հետևանքով ֆիզիկական և իրավաբանական անձանց պատճառված վնասները գնահատող հանրապետական հանձնաժողովի կողմից։ Եվ տեղումների հետևանքով վնասներ գրած տնտեսվարողների ցանկերը ներկայացվել են տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության կողմից։ Տնտեսվարողների տնտեսական գործունեության վերաբերյալ տեղեկատվությունն էլ ներկայացվել է ՊԵԿ-ի կողմից։ Իսկ վնասի չափի վերաբերյալ տեղեկատվությունը ներկայացրել է քաղաքաշինության կոմիտեն, ըստ որի առանձնացվել է տնտեսվարողների գրած վնասների 3 մակարդակ՝ ցածր, միջին և բարձր։ Այս մասին կառավարության նիստին հայտնեց Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը։ Աղետի գոտու տուժած տնտեսվարողներին աջակցության ծրագրի իրականացմանը կհատկացվի 300 միլիոն դրամ։ Ճանապարհաշինական աշխատանքներով պայմանավորված հոկտեմբերի 4-ին ժամը 13-ից 15-ի սահմաններում Խոտվորոտան ճանապարհի 8-րդ կիլոմետր հատվածում իրականացվելու են պայթեցման աշխատանքներ։ Նշված ժամանակահատվածում ճանապարհի երթևեկությունը ժամանակավորապես կսահմանափակվի։ Իսրայելը շարունակում է իր հարձակումը երկու ճակատում՝ ցամաքային ներխուժում Լիբանան ընդդեմ Հզբոլահի, որի հետևանքով զոհվել են 8 իսրայելցի զինվորական և հարվածներ Գազայի հատվածին, որոնց հետևանքով զոհվել են տասնյակ մարդիկ, այդ թվում երեխաներ։ Նախորդին Իսրայելը խոստացել էր պատասխանել Իրանի հրթիռային հարվածներին և տարածաշրջանը պատրաստվում է հետագա էսկալացիայի։